Բարև ձեզ, ինչ մասեք? Շնորհակալություն։ Տիկինվար, ես մինչև այս, քանի որ մեզ մոտ գրված է, երբ որ ես նայեցի ձեր տարիքը, ես զարմացա, որովհետև չեմ էլ ուզում նշել ձեր տարիքը, դուք շատ ավելի երիտասարդ եք, քան մեզ մոտ գրված է։ Ես նախագծի ամենաերիտասարդ մասնակիցներից եմ, մատաշներից։ Հրաշալի է, Տիկինվար, ինչով եք զբաղվում։ Հասարակական գործունեություն եմ հիմնականում ծավալում։ Հասարակական կազմակերպությանս գիծ ունեմ երգչախում կանանց, երգում եմ այդ, ինքս եմ հիմնադիր գեղարվեստական ղեկավարը, ունենք շատ տաղանդավոր դիրիժոր, Ռաֆի Մնացականյանը, և երգչախմբում իմ գործընկերուհիներն են։ Բայց դա երկիր է, չէ՞։ Սպասում ես օրինակ ոնց հակառակ, այսինքն երբ որ մաման բերում է երեխային, այդպես ավելի հաճախ լինում։ Իսկ այստեղ հակառակ։ Տիկինվարդ, եկել են ձեր երգչախմբից այսօր էլի մա։ Այո։ Բանչի չեն ձեր այդ մասնակցում, օրինակ խմբակային ես։ Մենք ուրիշ անգամ միգուցե երբ որ կանցնեմ մի ինչ որ նամ։ Մենք ունենք նաև խմբեր, այսինքն այդպեսի մենք ընդունում ենք խմբեր, որ որպես խումբ կարող եք հանդես գալ, օրինակ հաստատ կբոմբեր դրիո։ Սպայս գրոսով ինչ որ այո։ Կարելի է անել։ Էլի բոլորը մատղաշ են, ասեմ իմ նման։ Չեմ էլ կասկածում իրոք, որտեվ շատ գեղեցիկ տեմբր ունեք իմիջիայով։ Հոսալոտ արդեն։ Դուք էլ։ Ինչ եք երգելու։ Էլա Ֆիջերալդի երգացանքից Hello Darling։ Hello Darling։ Hello, how are you? Well, hello, Louie. It's so nice to be back home where I belong. You're looking great, Mary. I can tell, Jerry. You're still going strong. I feel the room sway for the band's player, one of my favorite songs from way back way. Snow is my help, dollars, my me on empty loves, dollars, darling will never go away. Mom, ասում է բալիկը։ I feel the room. Օ, ինչ է սիրում։ Վերջացավ։ Մի հարց, դժվար եք սովորել այս երգը։ Չէ։ Այսպես վիճակով եք կանգնած, որ ինստուված պետք է հիշեք, այսպես որ քայլ առ քայլ հիշելով առաջ գնայիք չորտես բան կա։ Չէ, ուղղակի մի քիչ երևի ես վիճակը մի քիչ գնացի։ Տրամադրվածությունն էր երևի որ։ Մի շաբաթվա ընթացքում կարողանաք նոր երգ ձեզ համար չերկված ընդհանրապես հասցնել, պատրաստել։ Այո։ Օ, շատ համոզված պատասխանեցիք։ Շնորհակալություն, այդքան էին իմ հարցերը։ Ես շատ մեծ սիրով կլսեի ձեզ Սարավանի երգացանկից երգելուց, որովհետև տեմբրով շատ գեղեցիկ երգեր կարող եք գտնել նրա երգացանկից, եւ ով եմ ինձ բախտ կվիճակվի լսել ձեզ այդ երգացանկից ինչ-որ բան երգելու։ Տիկինվարդ, ես ձեզ ասում եմ այո։ Շնորհակալ եմ։ Տիկինվարդ, ես ձեզ ասում եմ այո։ Շնորհակալ եմ։ Ոնջեն, ես էլ եմ ձեզ ասում այո։ Կեշադուք ասում եք։ Վերջերն մաման անցածի։ Տիկինվարդ, ես էլ եմ ձեզ ասում այո։ Շնորհակալ եմ։ Ձեր այոն արդեն ասած է, ես ասում եմ այո։ Շնորհակալ եմ։ Շնորհավորում ենք։ Ո՞վ էր կասկածում, հա։ Ո՞վ, ոչ մեկ։ Սպասում ենք։ YouTube-ը չէր կասկածում։ YouTube-ը հիշեցնեմ կատուն էր։ Some
hold you, and someday I'll know that moment divine when all the things you are.